Զարգացումով այսօր հանդես կգա Մարինեն Կարոյան, ըստ էության Մարինեն կփորձի ցույց տալ այն կյանքի ճանապարհը, որ սկսում է ապրել Վագների կոնցեպտը, Gesamtkunstwerk-ի, այն ճանապարհը, որը որ ինքը իսկ սկսում է բացել ամիջապես իր հաջորդ գործով եւ ցույց տալով իր իսկ կոնցեպտի ռեալիզացման մասնակի ուրեմն դրսևորումները։ Այնինչ որ հետո մենք ամբողջ 20-րդ դարի ընթացքում ենք տեսնում, ըստ էության առաջինը, որ փորձել է արդեն իսկ իրականացնել այդ կոնցեպտը, եղել է հենց ինքը Վագները, եւ դրա հիմքերը դրել է իր օպերա եւ դրամա աշխատության մեջ, նույն 50-ականների սկզբին գրված։ Անցյալ շաբաթ հիշողության ու գնահատանքի կարևոր ժամանակ էր, երբ նշում էինք առաջին համաշխարհային պատերազմի ավարտի 100-ամյակը, ինչն առիթ էր միաժամանակ խորհելու մեր սեփական դարաշրջանի տեկտոնական ցնցումների շուրջ, կապելով անցյալն ու ներկան։ Մենք էլ այդ կապը ստեղծելու համար սկսենք անցյալ տեկտոնական ցնցումներից, իսկ ավելի ստույգ հենց նույն համաշխարհայինի նախորդից։ 1906 թվականի մայիսի 16-ին Ավստրիայի Գրաց քաղաքում Ռիխարդ Շտրաուսը ղեկավարելու էր իր Սալոմե օպերան։ Քաղաքային ժամանել երաժշտական աշխարհի բարձրիալները, բոլորը ծայրահեղ հետաքրքրված էին։ Շտրաուսն աներևակայելի բան էր արել, ստեղծել էր մի դիսհարմոնիկ օպերա բիբլիական թեմայով։ Իսկ պիեսի հեղինակը, որի հիման վրա գրվել էր օպերան, այն իռլանդացի դեգեներատն էր, որի անունը արժանապատիվ հասարակության շրջանակներում սովորաբար չէին արտասանում. Օսկար Ուայլդ։ Բոհեմայի և Տոսկայի հեղինակ Ջակոմո Պուչինին հյուսիս էր եկել լսելու համար, թե ինչպիսի սարսափելի հնչյունների խառնաշփոթ էր ներկայացնելու իր գերմանացի մրցակիցը։ Վիեննայի օպերայի գլխավոր դիրիժոր Գուստավ Մալերը իր կնոջ գեղեցկուհի Ալմայի հետ էր։ Վիեննայից ժամանել էր նաև ինքնավստահ երիտասարդ կոմպոզիտոր Արնոլդ Շոնբերգը, իր ազգական Ալեքսանդր ֆոն Ցիմլինսկու եւ իր 6 ուսանողների հետ, որոնց մեջ էր նաև երիտասարդ Ալբանբերգը։ Այստեղ էր նույնիսկ կոմպոզիտոր Ադրիան Լևերկինը, որը հետագայում դարձավ Թոմաս Մանի Դոկտոր Ֆաուստոսի հերոսը։ Իսկ հին Վիեննան ներկայացնում էր հայտնի վիեննական վալսերի հեղինակ Յոհանես Շտրաուսի Այրին։ Բայց հիմնականում ունկնդիրների բազմությունը բաղկացած էր շարքային երաժշտասերներից, որոնց թվում էր նաև 17-ամյա Ադոլֆ Հիտլերը, որ վերջերս էր ներկա գտնվել Ռիխարդ Վագների Տրիստան և Իզոլդա օպերայի ներկայացմանը Մալերի ղեկավարությամբ Վիեննայում, իհարկե։ Հետագայում Հիտլերը Ռիխարդ Շտրաուսի որդուն պիտի ասեր, որ նա գրած գալու համար իր ազգականներից պարտքով փող էր վերցրել։ Ռիխարդ Շտրաուսը կամ Ռիխարդ III-ը, ինչպես դիրիժոր Հանս ֆոն Բյուլովն էր նրան անվանում, իհարկե բաց թողնելով Ռիխարդ II-րդ ձևը, այսինքն իրենցից իրարից ավելի հեռացնելու համար, գրեթե բառացիորեն մեծացել էր Վագների ստվերում։ Նրա հայրը ֆրանսական եղջյուր էր նվագում Մյունխենում, Վագների հովանավոր Բավարիայի թագավոր Լյուդվիգ II-ի նվագախմբում։ Ավակ Շտրաուսը մասնակցել էր Տրիստանի, Մայստերզինգերների և Պարսիֆալի պալատական ներկայացումներին։ Նա ատում էր Վագներին, նրան անվանելով Չարի Զավակ։ Չնայած այսպիսի դաստիարակությանը, նրա որդին չէր հոգնում անվերջ նշել, որ իր համար երկու կոմպոզիտորներ կան, որոնց պետք է իսկապես լրջորեն վերաբերվել՝ Մոցարտը և Վագները։ Նշենք սակայն, որ այս երկուսի և Շտրաուսի միջև գաղափարական տարբերությունը ահռելի մեծ էր։ Կլասիցիզմի և ռոմանտիզմի ստեղծագործությունները, սկսած Բեթհովենի սիմֆոնիաներից մինչև Վագների օպերային դրամաները, անխուսափելիորեն ավարտվում էին ոգու հաղթանակով,
Իսկ Շտրաուսը ոչ գծային սյուժեով պատմություններ էր պատմում, կասկածի տակ դնելով երջանիկ ավարտի հնարավորությունն իսկ։ Գրացի Սալոմեից հետո դոդեկաֆոնիայի հիմնադիր Շոնբերգը անվերջ մեծարում էր Շտրաուսին, պնդելով, որ ինքը ոչ մի նորարարել երբեք չի եղել, իսկական հեղափոխականը Շտրաուսն է։ Բայց հետևենք հեղափոխականության գծին և տեսնենք, թե ինչ էր կատարվել դրանից 30 տարի առաջ, 1874 թվականին։ Իսկ տեղի էր ունեցել մեկ ուրիշ տևտոնական շարժ։ Վագներն ավարտել էր Նյուրնբերգյան մատանին տետրալոգիան, որով երաժշտության մեջ սկսվեց արդի ժամանակաշրջանը։ Փարիզում բացվել էր իմպրեսիոնիստների առաջին ցուցահանդեսը։ Այնպես, ինչպես իմպրեսիոնիստները բացեցին աբստրակտ արվեստի դուռը, այնպես էլ Վագները երաժշտությունը մտցրեց մի դաշտ, որտեղ բոլոր ծանոթ կառուցվածքներն ու սպասումները սկսեցին մեթոդաբար անտեսվել։ Նույն տարին ծնվեցին Արնոլդ Շոնբերգն ու Չարլզ Այվզը։ Եվս մի 25 տարի հետ գնանք, 1848 թվական, արդեն հրեջը նշեց Եվրոպայով մեկ հեղափոխություններ, Բակունինի համախոհ ընկեր Վագների աքսորը Շվեցարիա, Դրեզդենյան հեղափոխությունից հետո, որտեղ կարճ ժամանակ հետո գրեց Տրիստան և Իզոլդե օպերան։ Վերջինս երաժշտության մեջ դրեց ավանդական տոնայնական կենտրոնի տոնիկայի վերջի սկիզբը։ Սա խաղի կանոնների բացարձակ փոփոխություն էր։ Իրականում կարող ենք ասել, որ Բախի մահվան, այսինքն 1750 թվականի, և Շոնբերգի մահվան, այսինքն 1950 թվականի միջև ստեղծված երաժշտությունը կարող է կոչվել Տրիստանից առաջ և Տրիստանից հետո։ Բայց սա որպես նախաբան, քանզի մեր հիմնական հետաքրքրությունը Gesamtkunstwerk հայեցակարգը պիտի լինի, որ պիտի ընդհուպ կապնվեր Վագների անվան հետ։ Ինչպիսի գաղափարական և մշակութային ֆենոմեն էր այս կոնցեպտը, որ իր գոյությունը սկսեց օպերայից, արագ դառնալով համընդհանուր ապագա ժամանակների մշակութային կեցության համար և ոչ միայն մշակութային։ Այս հայեցակարգը իրականում 19-րդ դարի յուրահատուկ մշակութային միջավայրին բնորոշ պրոդուկտ էր, դրա իրացիոնալ հաճախ հակամարտող էներգիաներն արտահայտող թերևս ամենաամբողջական դրսևորումներից մեկը։ Ինչի մասին էր այն։ Դեկարտն ասում է, որոշակյացնելով բարերի ճշգրիտ իմաստը, դուք մարդկությանը կիսով չափ զերծ կպահեք սխալվելուց։ Ուրեմն փորձենք հետևել այս խորհրդին։ Գալով Gesamtkunstwerk հայեցակարգին, ասենք, որ արվեստի համապարփակ ստեղծագործության գաղափարը կենտրոնական է եվրոպական մոդեռնիզմի համար արդեն սկսած ֆրանսական հեղափոխությունից։ Գոյություն ունեն տոտալ արվեստի երկու ծագումնաբանական հիմքեր ըստիս։ Դա ֆրանսական հեղափոխությունն է և գերմանական գեղագիտությունը, որոնք փոխկապակցվելով եվրոպական մոդեռնիզմի ողջ դարաշրջանում գագաթնակետին հասան ավանգարդ շարժումների գեղագիտական և քաղաքական արմատականության մեջ, ի պատասխան արվեստների առանձնացման և ինքնավարության ճգնաժամի և 1890-ականներից սկսած եվրոպական հասարակությունների խտացված քաղաքական իրավիճակի։ Արվեստի համապարփակ ստեղծագործության հայեցակարգի պատմությունն ու տեսությունը մի շարք հարցեր է առաջադրում ոչ միայն մոդեռնիզմի գեղագիտության և նրա ուտոպիաների, այլև ֆրանսական հեղափոխությունից մինչև 20-րդ դարի տոտալիտար հեղափոխություններին ընկած ամբողջ ժամանակաշրջանի վերաբերյալ։ Արվեստի ամբողջական ստեղծագործությունը սովորաբար ընկալվում է որպես արվեստները միասնական ամբողջության մեջ համախմբելու մտայնություն, ինչը սակայն միևնույն ժամանակ կապվում է արվեստի հասարակական գործառույթի վերականգնման և թարմացման ցանկության հետ։
Արվեստների սինթեզը սոցիալական եւ մշակութային ռեգեներացիային ծառայեցնելը գերմանական իղձ էր, որը Վագներին ու Նիցշեին պիտի դարձներ արդի գեղագիտության մյուս կենտրոնը, Բուդլերի եւ Մալարմեի հետ միասին։ Արվեստի, կրոնի եւ քաղաքականության միջանցիկ տարածքում տեղակայված արվեստի համապարփակ ստեղծագործության այս կոնցեպտը կոչ է անում վերանայել եվրոպական արդիականության մեջ արվեստի եւ կրոնի, արվեստի եւ քաղաքականության միջև փոխհարաբերությունները։ Արդեն նշեցինք իրականում այս մոտեցումը Վագների հանճարեղ մտքի ծնունդը չէր։ Նա իրեն չէր էլ վերագրում դա։ Սակայն Gesamtkunstwerk ասելիս մենք առաջինը մտածում ենք Ռիխարդ Վագներ։ Ինչու՞։ Որովհետև հենց նա էր, որ ամբողջովին եւ հետևողական ձևով բյուրեղացրեց հայեցակարգը։ Հիմա, ով էր Վագները։ Ծնվել է 1813 թվականին։ Բեթհովենը դեռ կապրի եւս 14 տարի եւ կգրի իր վերջին դաշնամուրային սոնատները, վերջին կվարտետները, վերջին 2, 8-րդ եւ 9-րդ սիմֆոնիաները։ Լիստն արդեն 2 տարեկան է։ Հեգելը կենթանի է, Ֆոյերբախը 10 տարեկան է, Շոպենհաուերը 25։ Եվ դեռ 30 տարի կա Նիցշեի ծնվելուն։ Վագներն իր ժամանակի սոցիալական եւ պատմական ֆենոմեներ բառի ամենավառ իմաստով։ Պատմական ասելով ի նկատի ունեմ այն, որ ինչպես հայտնի է, մինչև 1871 թվականը միավորված միասնական Գերմանիա գոյություն չուներ։ Այսինքն Վագներն ապրում էր հենց այդպիսի իրավիճակում։ Իսկ ինչ վերաբերվում է սոցիումին, նրանք հավատում էին, որ կգա Մեսիայի մի ափդեյթ եւ իրենց բոլորին կմիավորի։ Գերմանական ռոմանտիզմի ձգտումը դեպի տոտալը, ընդգրկունն ու սինթեզը գալիս է այս անհանգիստ ժամանակները վերապրելու ցանկությունից։ Եվ այս ամբողջականացումը, բնականաբար, Վագները կարող էր առաջարկել սկսել արվեստից, վերամիավորելով տեսակների մասնատված պատկերը, այսինքն Gesamt. Այս տեսլականը նա վերջնականապես ձևակերպեց ապագայի արվեստի ստեղծագործությունը աշխատության մեջ 48-49 թվականներին։ Իրականության մեջ սա առաջին աշխատությունն է, որը առաջնագիծ է բերում արվեստի եւ գեղարվեստականության մակարդակի իջեցման խնդիրը։ Արվեստների միասնականացումը ներկայացվում է այն նմանեցնելով անհատի զոհաբերությանը հանուն ապագայի։ Անշուշտ համապարփակ արվեստի ստեղծագործություն հասկացությունը շատ ավելի մեծ է, քան այն Վագների օպերային պատմության մեջ էր։ Իրականում օպերաների առանձին բաղադրիչների ինտեգրման բանավեճն ու նրա քաղաքական կարևորությունը ճիշտ այնքան հին է, որքան օպերան ինքը։ Այս բանավեճը սկսել էր Ֆլորենցիայի կամերատայից, որը օպերա ժանրը ստեղծող խումբն էր, մինչև 18-րդ դարի փիլիսոփաներ եւ երաժիշտներ եւ այնուհետեւ Վագներ։ Վագներն ինքն էլ դա հստակ նշում է իր հաջորդ մեծածավալ օպերա եւ դրամա աշխատության մեջ, այն բաժնում, որտեղ նա խոսում է քաղաքականության եւ ազգային ոճի մասին։ Այսպիսով, բացի գեղագիտական հաճույք պատճառելուց, օպերան շատ ուրիշ կարևոր ֆունկցիա ուներ՝ քաղաքական եւ սոցիալական։ Բանն այն է նաեւ, որ 19-րդ դարում քաղաքական եւ հասարակական կյանքում օպերան մոտավորապես նույն տեսակի կարևորություն ուներ, որքան այժմ ունի սպորտը։ Իտալացիները դրանով ամբողջովին տարված էին ֆուտբոլից շատ ավելի առաջ։ Եվ օպերան ազգային ինքնության զգացում էր առաջացնում նաև նրանց մոտ։ Սա անմիջապես վերցրեց Վագները և փորձեց իր ալքիմիկ միջոցներով ստեղծել գերմանական օպերայի ֆենոմենը։ Սակայն մեր նպատակն է ցույց տալ, որ անցնելով տեսությունից դեպի պրակտիկա, Վագներն, որպես հանճարեղ երաժիշտ կոմպոզիտոր, արագ կողմնորոշվեց և փաստորեն ուզելով կամ առանց ուզելու փոխեց իր նախկին ռադիկալ մոտեցումները օպերայի նկատմամբ։
Բայց ավելի լավ է հետևենք մեր ասացի ծագումնաբանությանը, թե ինչպես մի բանը հանգեցնում է մյուսին, մատնանշելով ընտանեկան ծառի վրա անսպասելի ուղություններով աճող ճյուղեր։ Ինչպես արդեն նշեցինք, Gesamtkunstwerk տերմինը առաջին անգամ երևում է Das Kunstwerk der Zukunft աշխատության մեջ։ Բայց արդեն հաջորդ օպերա und դրամա աշխատության մեջ այն բացակա է։ Իսկ դրանց միջև ընդամենը անցել է 2 ամենաշատը 3 տարի։ Մեր հիմնական ուշադրությունը այս 2 ցյուրիխյան տեքստերն են եւ դրանց մեջ եղած հակասությունները։ Հետազոտելով այս տեքստերի հիմնական կետերը, որտեղ Վագները նկարագրում է, թե ինչպես են տարբեր արվեստները միավորվում օպերայում, մենք նկատում ենք, որ կոմպոզիտորի դիտակետը զգալիորեն փոխվում է մի տեքստից մինչև մյուսը։ Վագներյան այս տեքստերում Gesamtkunstwerk տերմինի օգտագործման ուշադիր ուսումնասիրությունը արագ պարզում է, որ կոմպոզիտորը դա օգտագործում էր միայն այն ժամանակ, երբ ուզում էր հատկապես նշել դրա կարևորությունը քաղաքականապես լիցքավորված արվեստի ստեղծագործության վերաբերյալ։ Ի հակադրություն դրան, երաժշտական դրամայի մասին կոմպոզիտորի խոհերը մատնացույց են անում հենց օպերային արվեստում ռեֆորմների, բարեփոխումների անհրաժեշտությունը։ Իսկ սա նշանակում է, որ խոսելով Gesamtkunstwerk-ի և երաժշտական դրամայի մասին, Վագները տարբերակում էր տեսական և պրակտիկ, քաղաքական և գեղագիտական գործունեությանը բնորոշ 2 տերմիններ։ Սա մեկ անգամ ևս մատնանշում է, որ նույնիսկ այս կարճ ժամանակահատվածում Վագների պատկերացումները բավական մեծ փոփոխությունների ենթարկվեցին։ 1848-49-ի քաղաքական հրետորությունը հեգնական ոճը մեղմացված է, նոր ծրագրերի մասին գրելաձևը ավելի ու ավելի պատկերավոր, հիմնավոր կերպով ապավինելով ընդլայնված փոխաբերություններին ու համեմատություններին։ Գիտենք, որ 1848-49 թվականների համաեվրոպական հեղափոխությունների ձախողումից հետո արվեստագետների մեծամասնությունը լքեց քաղաքական հրետորաբանությունն ու փորձեց վերամիավորվել։ Նրանց մեծամասնությունը կարծում էր, որ արվեստը մահանում է կամ արդեն մահացել է, կամ առնվազն կանգնած է փակողու առջև։ Սակայն մինչ իր ժամանակակիցները մահախոսականներ էին գրում, Վագները առաջադրում էր երաժշտական դրամայի իր նոր գաղափարը, համընդհանուր ուշադրությունը սևեռելով սեփական անձի վրա։ Դա իհարկե իր սիրած գործերից էր։ Եթե ապագայի արվեստի ստեղծագործություն էսեյում Վագները խոսում է Gesamtkunst-ի մասին որպես ժողովրդի կողմից, ժողովրդի համար ստեղծվող մի իրականություն, ապա օպերա և դրամա աշխատության մեջ նա նկարագրում է իր սեփական նոր տեսակի օպերան, երաժշտական դրաման։ Օպերայի պատմության վերաբերող մի մեծ հատվածում Վագներն ամենայն մանրամասնությամբ նկարագրում է, թե ինչպես է ժամանակի ընթացքում ամբողջական օրգանիզմը տրոհվել առանձին մասերի, ինչպես նաև ցույց տալիս ուղիները դրանք միավորելու համար։ Նա իսպար մոռացության է տալիս և բացարձակապես չի անդրադառնում օպերայի պատմության նախորդ ռեֆորմներին և հատկապես մեծ ռեֆորմիստին Քրիստոֆեր Վիլիբալդ Գլուկին, որի առաջարկած բարեփոխությունները իմիջալյուս բավական մոտ էին իր իսկ առաջադրած մտքերին։ Ինչ վերաբերվում է օպերայում զուտ երաժշտությանը, ապա այս աշխատության մեջ Վագները խոսում է բացարձակ մաքուր երաժշտության մասին։ Ինչ է սա նշանակում։ Միայն այն, որ երաժշտությունը Վագների համար անխառն ինքնավար արժեք է ինքն իր մեջ։ Ընդհանրապես Վագների ամբողջական գեղագիտության քննությունը բավական բարդ է, հաշվի առնելով նրա կյանքի վայրի վերումները, ոճական էվոլյուցիան, իրար հակասող քննադատական տեքստերի բազմածավալայնությունը և նրա բազմաթիվ դերակատարումները որպես կոմպոզիտոր, դրամատուրգ, քաղաքական գործիչ և փիլիսոփա։ Սակայն ժամանակի ընթացքում այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ իրար հակասող կամ լրացնող այս բաղադրամասերից
միայն երաժշտական դրաման է, որ Վագների համար ամենակարևորն էր։ Ավելին, 1854 թվականին Շոպենհաուերի գրվածքների հետ ծանոթությունից հետո Վագները ասում է. «Ամեն բան գալիս է ճշմարտության աչքերին նայելուց, եթե նույնիսկ դա տհաճ է»։ Ինչ վերաբերվում է Շոպենհաուերի փիլիսոփայության և իմ հարաբերությանը, ինչ որ մի ժամանակ ես հույն լավատես էի, բայց ես արեցի իմ ընտրությունը և դրանից հրաժարվելը ինձ դարձրեց 10 անգամ ավելի ուժեղ։ Ավելի ուշ գրվածքներում արդեն Վագները ավելի ու ավելի հստակ է պնդում երաժշտության գերակայությունը արվեստի համապարփակ ստեղծագործության մեջ, հետագայում ուղղակիորեն անվանելով այն ամենաբարձր արվեստ։ Վերադառնալով Gesamtkunstwerk-ի գաղափարին, ասենք, որ եթե ապագայի արվեստի ստեղծագործությունը գրվածքում Վագները խոսում է երեք քույրերի, այսինքն երաժշտության, պոեզիայի և պարի եթերային սիրո մասին, ապա օպերայի և դրամայի սկզբում արդեն դրանք երկուսն են՝ կին և տղամարդ, երաժշտություն և դրամա, որոնց էրոտիկ սիրո արդյունքում ստեղծվում է արվեստի ստեղծագործությունը։ Փաստորեն երեքը արդեն կրճատված են, դառնալով երկուս։ Իսկ գրվածքի վերջում, նույն գրվածքի վերջում, Վագները այլևս ամբողջությամբ հեռանում է իր նախորդ մտքերից։ Նա գրում է, որ ստեղծողը մարդկային ցեղը չէ, կամ նույնիսկ երեք արվեստները, արարիչը միայնակ արվեստագետն է, որն իր վրա է վերցնում բոլոր գործառույթները։ Կասկածում եմ, որ Վագներն իհարկե ինքն իրենի նկատի ուներ։ Այժմ փորձենք պարզել, թե ինչու Վագները ստիպած եղավ գտնել ճանապարհներ իր իսկ կողմից բյուրեղացված Gesamtkunstwerk-ի հայեցակարգը լքելու, դրանից հեռանալու համար։ Ինչու փաստորեն օպերայում կամ երաժշտական դրամայում, ինչպես կուզեք անվանեք այն, հնարավոր չեղավ իրականություն դարձնել նախկին երազանքները, կերտել արվեստների մի սինթեզ, որտեղ բոլոր բաղադրամասերը հավասարազոր պիտի աշխատեին։ Բացատրությունը, կարծում եմ, հենց օպերային ժանրի առանձնահատկության մեջ է։ Եթե ժամանակակից գիտական լեզվին անցնենք, ապա պիտի նշենք, որ օպերան համակարգային կառույց է։ Իսկ համակարգի կառուցվածքային կազմակերպության հիմնարար սկզբունքը հիերարխիայի սկզբունքն է, որը համադրվում է վերջնական նպատակի սկզբունքի հետ։ Հիերարխիայի հիմքում ընկած է կառուցվածքային բազմազանությունը, որը հիմնված է անհավասարության և ենթակայության վրա։ Այն դեպքում, երբ ամեն տեսակ հավասարություն բերում է փոխազդեցության թուլացման և ի վերջո աստիճանական անկման, բաղադրամասերի անհավասարությունը ընդհակառակը ի վիճակի է առաջացնել լարվածություն, ստեղծագործ հակամարտություն։ Իսկ որ բաղադրիչն է օպերայում գերկայուն, հիերարխիկորեն բարձրագույն, որ պահպանում է ժանրային հատկանիշները, որոնց շնորհիվ այն դառնում է ֆիքսված տեղեկատվական զանգված, որ մարդկությունը կարողանում է պահպանել և վերարտադրել։ Պատասխանը հստակ է՝ երաժշտությունը։ Սա իհարկե չի նշանակում, որ խոսքը կամ տեքստը օպերայում կարևոր չէ։ Պարզապես այն կորցնում է իր անկախ հատկությունները, միաձուլվելով երաժշտությանը և ձևավորելով նոր միասնական օպերային լեզու։ Վագների խնդիրն այն էր, որ հակառակ երաժշտական դրամա, որպես գեզամ ստեղծելու բոլոր ճիքերին, նա նախ և առաջ փայլուն երաժիշտ էր, այսինքն նրա գեղարվեստական մտածողությունը գործնականում զուտ երաժշտական էր, ես կասեի ավելին, սիմֆոնիկ։ Վագների օպերաներում ամենամեծ նվաճումները զուտ երաժշտական են, ավելին, դրանք հիմնականում սիմֆոնիկ բնույթ են կրում և կենտրոնացված են նվագախմբի մոտ։ Նվագախումբն այստեղ հերոսների աջակցություն չի ապահովում պարզապես, այլ արտահայտում է այն, ինչ տեղի է ունենում բեմում։ Այն, ինչ տեսնում ենք բեմում, իրականում երաժշտության տեսողական ներկայացումն է։ Նվագախումբը կարող է ցանկացած ժամանակային հատվածում մեզ հուշել, թե ինչ է կատարվում բեմում։
Սա իրականություն դարձնելու համար Վագներին պետք էր իրապես փոխել երաժշտության գեղագիտությունն ու շարահյուսությունը։ Ամեն ինչ սկսվեց Տրիստան և Իզոլդայից, ինչպես արդեն նշեցի, որը մինչ օրս շարունակում է մնալ բոլոր ժամանակների ամենախիզախ օպերային ստեղծագործություններից մեկը։ Երաժշտության միջանցիկ զարգացումը, արիաների ու ռեչիտատիվների բացակայությունը, լեյտմոտիվային համակարգի ներմուծումն ու նվագախմբի կազմի համալրումը, մեծացումը հանգեցրին ցանկալի արդյունքին։ Այս օպերան փոխեց երաժշտության զարգացման հունը։ Վագներ նախ և առաջ աշխատեց երաժշտության երկու ամենակարևոր հենասյունների վրա և ամբողջովին լուծարեց դրանք։ Դրանցից առաջինը գեղագիտությունն էր։ Առաջին անգամ ինչ որ մեկը պնդում էր, որ եթե դրամատիկ իրավիճակը լարված է կամ խճողված, ապա այն նկարագրող երաժշտությունը չպիտի լինի գեղեցիկ, ինչպես ասենք իտալական օպերայում էր։ Այսպիսով գեղագիտությունը փոխված էր հավետ։ Ամեն ինչ, որ եկավ դրանից հետո, այս կամ այն կերպ ազդված էր այս մոտեցումից։ Մյուս հենասյունը վերաբերում էր երաժշտական շարահյուսությանը։ Վագները սկսեց երաժշտական ձևից, այսինքն ամենահիմնական բանից։ Նա իսպառ վերացրեց ձևի այն հատկանիշները, որոնք կազմում էին դրա կառուցողական հիմքը։ Երաժշտական ձևի այսպիսի ֆունդամենտալ փոփոխությունը հավասարազոր էր վիզուալ արվեստում ֆիգուրատիվի ոչնչացմանը, որն իմիջալուց շատ ավելի ուշ տեղի ունեցավ։ Վագները որոշել է Շոպենհաուերի տեսությունը արտացոլել երաժշտության մեջ, բայց ինչպես երաժշտությունը կարող է թարգմանել փիլիսոփայական գաղափարները։ Այդ անելու համար Վագները սկսեց ապամոնտաժել երաժշտական շարահյուսության մյուս սյունը՝ ֆունկցիոնալ հարմոնիան, իր տոնայնական հիմքով, դնելով նոր հարմոնիկ զարգացումների սկիզբը։ Նա այս գործընթացը սկսեց օգտագործելով բարթագույն համահնչյուններ, ավելի ու ավելի հետաձգելով դրանց լուծումները։ Իսկ իր գործունեության վերջում գրեթե ամբողջությամբ հրաժարվեց այդ լուծումներից։ Սա Շոպենհաուերի երբեք չբավարարվող ցանկությունների արտահայտությունն էր երաժշտության լեզվի միջոցներով։ Եվ որքան միջանցիկ, անվերջանալի ու շարժուն դարձավ երաժշտական ձևը, այնքան ավելի կարիք կար ամփոփող կառուցվածքների, որոնք կպահեին ընդհանուր զարգացման դրամաբանությունը։ Փոխկապակցվածությունը պետք է լիներ ստատիկ մակարդակում, առաջ բերվեց լեյտմոտիվների համակարգը։ Երաժշտությունը ընդմիշտ դարձավ հոգեբանորեն ավելի անհանգիստ, նևրոտիկ և ավելի էրոտիկ։ Այլևս Գերմանիան հեղափոխական գաղափարների աղբյուր էր ոչ միայն գործիքային երաժշտության ոլորտում, այլև երաժշտական թատրոնում, վերջնականապես առաջանցնելով իր երաժշտական մրցակցից, Իտալիայից։ Մահից հետո Վագները վերածվեց Կուրքի։ Առաջադեմ երիտասարդները սերտում էին նրա օպերաների լիբրետոները, այնպես, ինչպես ամերիկացի ուսանողներն էին մեկ դար հետո արտասանում Բոբ Դիլանի տեքստերը։ Եթե փորձենք ամփոփել նշելով Վագների գործունեության հիմնական ամենամեծ յուրահատկությունը, ապա կարծում եմ պիտի ասենք ամեն ինչ վերածել բացարձակի, աբսոլուտի։ Մահից հետո Վագները վերածվեց մի ուժի, որի ազդեցությունը զգացվում էր ոչ միայն երաժշտության, այլև գրականության, թատրոնի և տեսողական արվեստների մեջ։ Երաժշտության մեջ տոտալ ատոմայնացումը, իդեմս լեյտմոտիվների, վերջիվերջո հանգեցրեց Շոնբերգի և սերիալ երաժշտության կայացմանը։ Ընդհանրապես Շոնբերգի համար Վագները նույնքան կարևոր էր, որքան Վագների համար Բեթհովենը։ Նա առանց որևէ փոփոխության վերցրեց Վագների լեյտմոտիվների տեխնիկայով միասնական երաժշտական հյուսվածք ստանալու գաղափարը, իսկ ստեղծագործության վերջին շրջանում Վագներյան լեյտմոտիվը վերածեց 12 տոնային շարքի։
Կուզենայի ելույթս ավարտել Ջիմի Հենրիքսի խոսքերով։ Նա ասում է, ես փորփրեցի Ռիխարդ Շտրաուսին ու Վագներին։ Լավ տղերք են։ Կարծում եմ, որ դրանք կձևավորեն իմ երաժշտության հիմքը։ Ես դա կօգտագործեմ ամեն տեսակ ափիոնով խառը գործերում։ Մենք դրանով կպատկերենք երկնքի ու երկրի տարածքները, տանելու ունկնդրին անհասկանալի երազելի վայրեր։ Պետք է միշտ մարդկանց երազելու հիմք տաս։ Շնորհակալություն։ Դուք սկսեցիք ձեր ձեկուցումը Ռիխարդ Շտրաուսի Սալոմե օպերայի, ուրեմն այդ հայտնի պրեմիերայից, չէ, 1906 թվականին, եւ բնորոշեցիք այն որպես դիսհարմոնիկ։ Որքան էլ դա նորարարական երգ չլիներ այն ժամանակ, այնուամենայնիվ անկալումը բավականին ադեկվատ էր եւ օպերան հաջողություն ունեցավ։ Ինչն է ձեզ, այսպես ասած, դրդել այն բնորոշելու որպես դիսհարմոնիկ ստեղծագործություն։ Սալոմեն եւ Էլեկտրան այն գործերն էին, որոնք իրականում հետո հենց այդ ժամանակ շատ մեծ հաջողություն ունեցան։ Իրականում գրացի ներկայացումը Սալոմեի պրեմիերան չէր, դա արդեն երկրորդ ներկայացումն էր, այսինքն առաջինը արդեն այնքան խոսակցություններ էր առաջացրել, որ բոլորը հավաքվել էին գրած, որ դա լսեին, եւ ուզում եմ ասել, ես բոլորին բացասական իմաստով դա չօգտագործեցի։ Ես որպես բացասական բնորոշում դա չեմ ընկալել, պարզապես ինձ թվում է ոչ այնքան հաջող բնորոշում։ Հնարավոր է։ Երկրորդ հարցս, դուք ասեցիք, որ օպերան միակ ժանրն է, որը էվոլյուցիա չի ապրել։ Իսկ ինչպես լինել Մոնտեվերդի, Գլյուկի, Կարլ Մարիա Վեբերի, այնուհետև հենց իրիսկ Ռիխարդ Շտրաուսի հետ, միթե դա ժանրի էվոլյուցիա չէր։ Չէ, դա ժանրի էվոլյուցիա էր, բայց ստեղծումը էվոլյուցիայի արդյունք չէր։ Ես սա ի նկատի ունեի, երևի լավ չեմ ձևակերպել։ Ի նկատի ունեմ, որ երբ որ մենք խոսում ենք օրինակ սիմֆոնիայի մասին, մենք պատմում ենք սիմֆոնիա ստեղծելու պատմությունը, բայց օպերայի մասին խոսելիս մենք միայն կարող ենք ասել, որ հին հունական դրամաների մասին խոսենք, այսինքն դրանից հետո որևէ ժանր, որը կարող էր բերել կամ որևէ զարգացում, որը նման էր օպերայի, որը պիտի բերեր այդ ժանրին, չկար։ Օպերան իրականում կամերատայի մտքի արդյունքն էր, որոնք որևէս վերածննդի արդյունք էր, այսինքն հին հունական եւ անտիկ ամբողջ ժամանակաշրջանը վերականգնելու հետ կապված։ Ես սա ի նկատի ունեի։ Ճիշտ է, որ քո կարծիքով, որ ասում են, որ վագներականների մեջ մեծ թիվ են կազմում թմրամոլները կամ հակում ունեցողները թմրամոլության, սա համարենք առաջին հարցը։ Եվ երկրորդ էրոտիկայի մասին, որը ճիշտ ձևով ձևակերպես Տրիստանի դեպքում, որքանով է դա իսկապես ակնհայտ երաժշտության մեջ, ես մի առիթով կարդացել եմ մի ամերիկացի բեմադրիչի դիտողությունները, որը խոսելով Իզոլդայի դերակատարի հետ ասում է, որ միայն երկրորդ բանի գործողության ընթացքում Իզոլդան ունենում է, չեմ հիշում, 6-7 օրգազմ։ Որքանով է այդ էրոտիկության դոզան, չափը եւ որքանով դա իսկապես նկատելի երաժշտության մեջ, արդյոք սա չափազանցված բան չի, այսինքն օրգազմների այդ քանակը նկատել Իզոլդայի մոտ։ Ասեմ, որ էրոտիզմը Վագները չէր, որ հայտնաբերեց օպերայում, էրոտիզմը միշտ է եղել օպերայում, երաժշտության մեջ, դե հիմա քանի որ խոսում ենք օպերայի մասին, լիբրետոներ միշտ է եղել, ասենք Մոցարտի մոտ դա արդեն ակնհայտ բացվեց, իսկ Վագների մոտ ես միտեղ կարդացի, հիմա չեմ հիշում թե ով էր ասել, ասում է, էլի Տրիստան Իզոլդա օպերայի հետ կապված, ասում է, Իզոլդայի օրգազմը փոխեց երաժշտությունը կամ արվեստը։
Ուրեմն, ինչ վերաբերվում է երաժշտական լեզուներով դա արտահայտելուն, դա կարծում եմ, որ հիմնականում հենց ձևի մասին է խոսքը։ Այսինքն, երբ նա հեռացավ հակասությունների, հակադրությունների միասնության սկզբունքից, հեգելյան սկզբունքից, որը իրականում օգտագործում էր դասականների մոտ, այսինքն սոնատային ձևից։ Սոնատային ձևը երկու հակասության, գլխավոր թեմայի և օժանդակ թեմայի հակասության վրա է զարգանում։ Այսինքն, եթե կարճ ասեմ, ցուցադրվում են երկու թեմաները, որոնք բավական տարբեր են միշտ լինում, մշակման մասում նրանք զարգանում են, մշակվում են, փոփոխությունների են ենթարկվում, և վերջին հատվածում, որ կոչվում է ռիպրիզա, նրանք արդեն փոխված, ավելի հաստատուն, ավելի միասնական են ներկայանում, եթե Աննային հարցնենք, ինքը իհարկե ավելի լավ կբացատրի դա։ Եվ ինչ կատարվեց Վագների մոտ, այդ անընդհատ չվերջացնելու հարցներ, անվերջ երաժշտություն, անվերջ զարգացում, միջանցիկ զարգացում, դա զարգացման ձև է, որը արդեն բոլորովին կապ չունի սոնատային ձևի հետ։ Եթե սոնատային ձևը լավ, կոկիկ, սիրուն, հասկանալի, նույնիսկ նաև ասեմ, որ ռոմանտիկներն էլ էին օգտագործում, Բրամսի սիմֆոնիաները ամբողջովին այդ ձևով գրված սիմֆոնիաներ են, հենց այդ էլ հակասության մեջ էր մտցնում Լիստ Բրամս, Լիստ Վագներ կոալիցիային բրամսականների հետ, այսինքն իրենք իրենց ներկայացնում էին առաջադեմ, նրանց հետադեմ և այլն։ Այսինքն երաժշտության մեջ երաժշտական ձևերով էր դա զարգանում։ Դրանից առաջ, ասենք, Բեթհովենի սիմֆոնիզմի մեջ մենք սովոր ենք, որ ինչ-որ բաներ տեղի են ունենում, լուծվում են, տեղի են ունենում, լուծվում են, գալիս են տոն մի տեսակ, կամ մոտենում են տանը, այսինքն տոնիկային, այստեղ չկա ոչ մի լուծում, քիչ-քիչ ինչքան հեռանում ես, Պարսիֆալի մեջ արդեն գրեթե լուծում չկա, այսինքն դու անընդհատ սպասում ես, դա զարգանում ա, դա ձևավորում ա, դա չի վերջանում։ Ըստ երևույթին, ես միայն այսպես կարող եմ բացատրել այդ էրոտիզմի ներկայացումը երաժշտական լեզվով, ճիշտն ասած։